2022 թվականի բյուջեի նախագիծը միտված է սուտ խոստումների միջոցով զսպելու օրեցօր վատ տարածող սոցիալ-տնտեսական պայմաններում ապրող քաղաքացիների զայրույթը։ Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուր Խաչատրյանի կարծիքն է 2022 թվականի բյուջեի նախագծի վերաբերյալ։ Ընդդիմադիր պատգամավորը նաև խնդրահարույց է համարում իշխանության հաշվարկները հաջորդ տարի 7% տնտեսական աճի կանխատեսման առումով։ Եթե համեմատենք իրենց, ուրեմն, մի անհասկանալի փաստաթղթի վրա, որը կոչվում է Հայաստան 2050 վերափոխման ռազմավարություն, որը այդպես էլ իրավականով չի ստացել եւ անհասկանալի է, թե դա ինչ կենթանի իրանից ներկայացում, բայց որի վրա իրենք պարբերաբար պետական փաստաթղթերում հղումներ են կատարում, եթե իրանց տնտեսական աճն էին ուզում, իրանց երազած տնտեսական աճն են ուզում արձանագրեն, այդ դեպքում գոնե տարեկան 30 տարի անընդմեջ 10.5% աճ պետք է ապահովեն, բայց այդ հնչեցած ցնդաբանությունից հետո մենք ունեցել ենք 7.5% տնտեսական անկում, այս տարվա վրա իրանք կանխատեսում են 6.5% տնտեսական աճ, որը իրատեսական չի, որը մենք հիմնավորենք, մյուս տարվա վրա 7%, ելի եմ ասում, նույնիսկ իրանց այդ երազների համեմատ, ելի իրենց կանխատեսումները, հասկանալի կանխատեսումները իրանց երազանքին երբեք չեն բերի։ Պատգամավոր Խաչատրյանի խոսքով 2022 թվականի բյուջեի նախագիծը նաև անհաջող փորձ է 44-օրյա պատերազմում պարտությունից հետո ստեղծված իրավիճակը ներկայացնելու որպես նոր հնարավորությունների դարաշրջան։ Իրենք ինձ ծրագրում ասել են 7%, որ ոչինչ պարտությունը կանցնի, պարտության դառնամը կփոխարինվի, ուրեմն, տնտեսական բարեկեցության մեղրահամով։ Եվ հիմա փորձում են թվերով, ինչ-որ պարզ մանիպուլացիվ դատողություններով ցույց տան, որ այս աճը իրատեսական է։ Ինչ վերաբերվում է Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարի տնտեսական աճի վերաբերյալ հայտարարություններին, ապա անդիմադիր պատգամավորը դրանք մեկնաբանում է ու ընդգծում։ Նախարարի տրամաբանությամբ առաջնորդվելով, եթե տնտեսական իրական աճը լինի 1%, իսկ սպառողական և արդյունաբերական գների աճը 15%, ապա Հայաստանի Հանրապետությունը կունենա չակերտավոր ասած հիանալի տնտեսական աճ 16%։ Ինչքան գները բարձրանան, ինչքան մարդիկ ավելի վատ ապրեն, ըստ պարոն Քերոփյանի, մեր տնտեսական աճը ավելի լավ կլինի։ Լավ, այդ ժանգլերությունը թող ուրիշ տեղի ընկանի, այստեղ մարդիկ շատ լավ հասկանում են, ինչ է նշանակում տնտեսության աճ, ինչ է նշանակում նոմինալ աճ։ Արթուր Խաչատրյանը վկայակոչում է վիճակագրության տվյալները, ըստ որոնց այս տարվային ամիսներին տնտեսական աճը նախորդ տարվա նույն ժամանակամիջոցի համեմատ կազմել է ընդամենը 2.66%, իսկ տնտեսական ակտիվության ցուցանիշը 4.4%, իսկ 10 ամսվա տվյալներով այն իջել է 4.3%-ի։ Ի դեպ, էկոնոմիկայի նախարար Վահան Քերոփյանը նոյեմբերին հայտարարել էր, որ պատրաստ է հրաժարական տալ, եթե երկնիշ տնտեսական աճի իր կանխատեսումները չիրականանան։ Պարոն նախարար, ի՞նչ է կանելու, եթե երկնիշ տնտեսական աճը չապահովեք միջև տարվա վերջ, ի՞նչ է լինում։ Հրաժարական եմ տալ։ Լավ, գոհ եք։